Ողջույն, Բուն TV-ի եթերում ժողովրդավարության և անվտանգության տարածաշրջանային կենտրոնի ժողովամտանգություն պոդքասթն է։ Ես ԺԱՏԿ-ի նախագահ Տիգրան Գրիգորյանն եմ։ Այսօր մեր հյուրն է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Գեղամ, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Այսօր կցանկանայի, որպեսզի քննարկենք արցախցիների խնդիրները, քանի որ դուք առնչում եք այդ խնդիրները դեր ամենօրյա ռեժիմով, կարող եք նշել այն հիմնական խնդիրները, հարցերը, որոնց հետ տեղահանումից հետո, բռնի տեղահանումից հետո արցախցիները առերեսվում են Հայաստանում։ Նախ շնորհակալություն հրավերի համար և ուրախ եմ, որ նաև այս պոդքասթի շրջանակներում հնարավորություն կա ևս մեկ առիթ օգտագործելու և բարձրաձայնելու այն խնդիրների մասին, որոնց արցախցիները արդեն համարյա թե մի տարի է բռնի տեղահանությունից հետո բախվում են ամենօրյա ռեժիմով։ Եթե փորձենք խնդիրները բաժանել կատեգորիաների, ապա ամենավարվող և առաջնայիններից մեկը ես կնշեի նույն սոցիալ-կենցաղային պայմանների հարցը, որը շատ հաճախ նաև հիմնական պատճառն է հանդիսանում արցախցիների արտագաղթի համար։ Նաև կան որոշակի հետազոտությունների արդյունքներ, որոնք ցույց են տալիս, որ թեև մարդկանց մեծ ամասնությունը ցանկություն ունի մնալ և ապրել Հայաստանում, բայց դժգոհ է իր սոցիալ-կենցաղային իրավիճակից և դրանով պայմանավորված նախընտրում է արտագաղթել, և հիմնականում Ռուսաստանի հարավային հատվածներ, բայց և կարծում եմ, որ այդ խնդիրների առաջնային լուծումը կհանգեցնի նաև նրան, որ մենք Հայաստանում կկարողանանք պահել Արցախի բռնի տեղահանված ազգաբնակչությանը։ Խոսքը առաջին հերթին բնակարանային ապահովման մասին է, գործարկվել է ծրագիր, որը ամենաանձնաչքով ուղակի դիտարկման արցախցիների շրջանում դրա ընկալման և արդյունավետության առումով պարզ է, որ չի արդարացնում, և ցավով պետք է նշեմ, որ կային նաև բազմաթիվ մարդիկ, ովքեր սպասում էին տեսնելու և հասկանալու, թե Հայաստանի կառավարությունը ինչ է առաջարկում բնակարանային ապահովման տեսանկյունից, և միայն դրանից հետո որոշել մնալ, թե արտագաղթել, թե ուրիշ երկրում փնտրել ավելի ապահով պայմաններ, և նաև առաջարկված ծրագիրը, որը ցավոք սրտի ըստ էության հաշվի չի առել այն պայմանները կամ այն խնդրանքները, որ առաջադրվել է Արցախի հասարակական հատվածի ներկայացուցիչների կողմից, տարբեր գործիչների կողմից, ուղղակի թողել են ու հեռացել, և այս ալիքը կարծում եմ դեռևս շարունակվելու է։ Եվ աշխատանքը, որը ևս ամենակարևորներից մեկն է, դրսում ցավոք սրտի ավելի լավ վարձատրվող աշխատանքի հնարավորություններ են փնտրում, և եթե ինչ-որ մեկը գնում է, իր հետևից տանում են նաև մյուսներին, այսպես ընտանիքներով, գերդաստաններով տեղափոխվում են այլ երկրներ, և եթե Հայաստանում օրինակ արժանապատիվ աշխատանք գտնելու հնարավորություն ունենան, ապա կարծում եմ, որ շատ շատերը, հիմնական բոլորն էլ կնախընտրեն մնալ և ապրել Հայաստանում։ Նաև որոշակի փոքր թե կրթական ոլորտի հետ կապված խնդիրներ են եղել, այսօր էլ դեռևս որոշակի ոչ հստակեցված իրավիճակ կա բռնի տեղահանված ուսանողների վարձավճարների փոխհատուցման ծրագիրը շարունակվելու է, թե չի շարունակվելու, կան որոշակի տեղեկությունները, որ հնարավոր է, որ շարունակվի, նաև մոգը հաշվի առնելով, դեռևս այս հարցը կարգավորված չի։ Ամեն ոլորտում պարբերաբար հանդիպում են խնդիրներ, և այդ խնդիրների լուծման ուղղությամբ առաջարկներ մեր կողմից հնչվում է, բայց ցավով պետք է արձանագրեմ, որ շատ հաճախ այդ առաջարկներն ուղղակի մնում են թղթի վրա։ Եվ իհարկե կարևոր հարցերից մեկը խտրականությունը, կամ ինչ-որ տարանջատման միտումները, որոնք որ կան և հանրության մեջ, և նաև իշխանության ներկայացուցիչների կողմից, և հանրային, նույն վերջերս նաև հանրային հեռուստատեսության կողմից, էթիկայի դիտորդ մարմնի կողմից արձանագրվեց, որ հանրային հեռուստատեսությունը այս հարցում թերացումներ է ունեցել,
Սա չէի ուզենա առանձնացնել որպես ամենա, այսպես ասած, վարվող հարցը, բայց ամեն դեպքում սա հարցերից մեկն է, խնդիրներից մեկն է, որին ևս ամեն օր բախվում են արցախցիները։ Այո, կարծում եմ կարևոր հարց է և կարևոր է գտնել ճիշտ լեզու այս հարցը քննարկելու համար, որովհետև շատ հաճախ այդ քննարկումները ևս կարող են մեծ հաշվով հանգեցնել խտրականության նոր ալիքի, ոչ միայն արցախցիների դեմ, այլ ընդհանրապես, օրինակ, շատ հաճախ տեսնում ես, որ արցախցիները բողոքելով խտրականության դեմ, մեկ-մեկ շատ մարդիկ իրենք էլ են խախտում այդ որոշ կանոնները, ու այստեղ կարծում եմ կարևոր խնդիրը ոչ թե այդ կենցաղային մակարդակի խտրականությունն է, որը մեծ հաշվով երևի Հայաստանի տարբեր մարզերի բնակչության նկատմամբ էլ կարող է գոյություն ունենալ, այլ խնդիրը այն է, որ վերջին շրջանում և մասնավորապես վերջին մեկ տարվա ընթացքում, այսինքն բռնի տեղանումից հետո, շատ հաճախ այս խնդիրը քաղաքականացվում է, այսինքն օգտագործվում է ներքաղաքական պայքարի համար։ Ես այս օրինակը միշտ բերում եմ, երբ Արցախից տեղի ունենում բռնի տեղանումը, պրոիշխանական տարբեր լրատվամիջոցներ շատ ուղղակիորեն թիրախավորում էին հենց արցախցիներին, որպեսզի Հայաստանում տեղի ունեցած տարբեր ցույցերը հենց այդ լույսի ներքո ներկայացնեն։ Հիմա, եթե համաձայն եք այս գնահատականի հետ, կցանկանայի իմանալ ձեր տեսակետը, թե ինչպես կարելի է սրադեմ պայքարել, որտեղ ռեսուրսները անհավասար են, ինչպես նշեցիք, կա հանրային հեռուստատեսություն, կան իշխանական լրատվամիջոցներ, կա նաև խնդիր, երբ երկրի ղեկավարը մեծ հաշվով ԱԺ ամբիոնից մեկ-մեկ լեգիտիմացնում է այդ կենցաղային մակարդակի նարատիվները, օրինակ հայտարարության այն մասին, որ Հայաստանը չէր զարգանում, որտեղ բոլոր ռեսուրսները ծախսում էր Արցախի կամ հակամարտության կարգավորման վրա։ Հիմա մենք որպես հանրություն ինչպես կարող ենք կառուցողական ինչ-որ ճանապարհ գտնել, որպեսզի այս հարցերը քննարկենք առանց հավելյալ խնդիրներ ստեղծելու, ու փորձենք նաև հասկացնել բոլոր դերակատարներին քաղաքական, խոսեցինք իշխանությունների մասին, բայց նմանատիպ վարվելակերպ մի քիչ այլ դրսևորումներում կա նաև ընդդիմության մոտ, որ այս հարցը պետք չէ գործիք դարձնել, որովհետև շատ վտանգավոր հարց է ներհասարակական համերաշխության տեսանկյունից։ Նախ համաձայն եմ, ամբողջությամբ համաձայն եմ, որ այո, նաև հարցը շատ հաճախ քաղաքականացվում է, շարարկվում է, փորձ է կատարվում տարբեր դերակատարների կողմից օգտագործվել, և շատ ճիշտ դիտանկյունից հարցը հնչեց, և շատ կարևոր է հենց հարցին այդ կողմից նայելը։ Միանշանակ կենցաղային առումով այդ խտրականությունը միշտ էլ եղել է, միջև 20 թվականն էլ է եղել, 20 թվականի պատերազմից հետո էլ եղել, ու ծավալներն են մեծացել և դրսևորման ձևերն են մեծացել, դիսկուրսն է ավելի ընդլայնվել այդ կարծրատիպային կամ, չգիտեմ, մեղադրանքներ հնչեցնելու, բայց ամեն դեպքում դա միշտ եղել է։ Այդ ցավը նա է, որ ժամանակին այս սերմերը հավուր պատշաճի չեն կարողացել այս ատելության սերմերը կառավարել կամ ինչ-որ չեզոքացնել, և դրանով պայմանավորված է, որ հիմա նաև քաղաքական դիսկուրսի անբաժան մասն է դարձել։ Իշխանությունը ամեն ինչով փորձում է իր Արցախի հետ կապվածի հետ ամեն ինչի պատասխանատվությունը բարձր արցախցիների վրա մեղադրելով ամեն ինչում, այդ թվում, չգիտեմ, որոշ շրջանակներ ռուսաֆիլության մեջ, որ այդ դա է ձեզ հասցրել այդ իրավիճակի մի մասը Հայաստանի իշխանություններին դեմ լինելու մեջ, և այլ։ Ինչպես կառավարել կամ ինչ անել, որ նախ նաև կուզենայի այդ կարևոր շեշտադրումը ևս անել, որ այո, շատ հաճախ այդ ատելության խոսքին արցախցիների կողմից պատասխան է տրվում ոչ պակաս ատելության խոսքով կամ անեծքներով կամ, չգիտեմ, մեր օրը ընկնեք, և այլ այս կարգի խոսակցություններով, ինչը միանշանակ անընդունելի է, որովհետև ատելությանը չես կարող պատասխանել ատելությամբ, և դա որևէ լավ տեղ չի տանելու, և ես տարբեր քննարկումներում միշտ մեր հայրենակիցներին խորհուրդ եմ տալիս, որ հարցին այդ կողմից չմոտենալ, լուծմանը այդ ճանապարհով չգնալ, որովհետև վստահ եմ, որ դա լուծումը չէ։ Ինչ վերաբերում է իրավիճակում կոնկրետ լուծումներ գտնելու, ես կարծում եմ, որ նախ և առաջ պետք է փոխադարձ հասկացվածություն ունենալ տարբեր հարցերի վերաբերյալ, այստեղ քաղաքական այդ
մոտիվացիայի հարց կա, արդյոք եւ այո, ես այդպես էլ կարծում եմ, որ եթե իշխանությունը թիրախավորում է, ապա դա անում է կոնկրետ մոտիվացված եւ ոչ թե, այսինքն ոչ թե արվում է եւ պետք է դրա դեմ պայքարել, այլ ինչքան փորձես պայքարել, եթե դա իրեն ձեռնտու է, ինքը դա անելու է։ Իսկ շատ հաճախ, այո, դա իրեն ձեռնտու է, տարբեր հարցերում իրեն ձեռնտու է, եւ դրա համար ցավոք սրտի նաեւ հանրային հեռուստատեսությունն է որպես գործիք վերածվել։ Մյուս կողմից, օրինակ, հաճախ էի լսում ես շարժման, սրբազան շարժման շրջանակներում, որ ասում էին, մենք ակնկալում ենք, որ 100 000 արցախցիներ պետք է լինեն հրապարակում։ Ինչ են ասում։ Այսինքն մի կողմից իշխանությունները կշտամբում են արցախցիներին ցույցերին մասնակցելու համար, մյուս կողմից ընդդիմությունը կշտամբում է նույն արցախցիներին չմասնակցելու համար։ Այո, եւ սա աբսուրդային իրավիճակ է, եւ թողեք մարդիկ իրենք որոշեն, մասնակցում են, չեն մասնակցում, չեն։ Հաստատ ես երբևէ չեմ լսել կամ չեի լսի, որ ինչ որ մեկը կասեր, ես ակնկալում եմ, օրինակ, 100% գիրանցիների մասնակցությունը սրբազան շարժմանը, բայց երբ հարցը գալիս է արցախցիներին, իհարկե իրենք կարող են հիմնավորել, որ արցախցիները հայրենիք են կորցրել, դրա համար պետք է առավել ներգրաված լինեն, բայց պետք է թողնել մարդկանց հանգիստ իրենք որոշեն իրենց մասնակցության կամ չմասնակցության հարցը։ Եվ մյուս կողմից էլ իշխանության այդ սոցիալական աջակցությունը կտրելու մասին խոսակցությունները կամ չգիտեմ, հանրային հեռուստատեսությամբ ինչ որ ենթադրյալ հանցագործության վերաբերյալ ղարաբաղցիները այսպես ներկայացնել, որ փող են վերցնում դրա համար, ես չեմ ուզում մտնել այդ գործի մանրամասների մեջ, բայց եթե 5 ղարաբաղցի, 5 արցախցի անգամ գումարի դիմաց է եկել մասնակցել, ապա 10,000 ղարաբաղցի, արցախցի սեփական խղճի եւ մտքի թելադրանքով է եկել մասնակցել եւ վերցնել անհատների ինչ որ մոտիվացիան եւ դա ընդհանրացնել բոլոր արցախցիների վրա, սա ճիշտ չի եւ արդարացի չէ։ Ես այստեղ մի կարևոր բանի վրա կուզենայի անդրադարձ կատարել։ Ամբողջ աշխարհում, եթե նայենք, դիսկրիմինացիայի դեմ պայքարում առաջնային դիրքեր ունեն հանրային ճանաչողություն ունեցող մարդիկ։ Դա հայտնի սպորտսմեններն են, մշակույթի գործիչներն են եւ այլ, բայց այս ընթացքում ես մեկ անգամ չտեսա, որ մեր թեկուս ներհայաստանյան հայտնի դեմքերից որևէ խոսք լինի այս թեմայի վերաբերյալ, որ պետք չի խտրականություն անել կամ, չգիտեմ, պետք չի առավել վատացնել արցախցիների առանց այն ներխոցելի իրավիճակը կամ ազգային միասնության կոչ լինի, չտեսա, ցավով եմ արձանագրում, բայց այստեղ նաև այդ սեգմենտը ունի պատասխանատվություն եւ այդ սեգմենտը ունի պոտենցիալ, որը որ պետք է օգտագործվի հնարավորինս այս տարանջատումները եւ փոխադարձ մեղադրանքները վերացնելու համար։ Այո, համաձայն եմ, ու իրականում այստեղ, երբ խոսում ենք պատասխանատվության մասին, կա նաև հակառակ կողմը։ Շատ հաճախ մարդիկ ինչ որ քաղաքական բնույթի կամ ընդհանուր առմամբ հայտարարություններ են անում, չհասկանալով, որ այդ հայտարարությունը կարող է վնասել, կարող է թիրախավորել խոցելի խմբին։ Օրինակ, խոսում են ինչ որ պաշտոնյաների մասին, նշում են, որ այ Ղարաբաղցի այս ինչ պաշտոնյաները այս են արել, են արել, ու արդյունքում այդ ատելությունը տարածվում է ոչ խմբի վրա։ Երկրորդ խնդիրը, կարծում եմ, այստեղ կայանում է նրանում, որ շատ մարդիկ պարզապես չլինելով այս վիճակում չեն պատկերացնում, որ այդպիսի խտրականություն գոյություն ունի։ Օրինակ, շատ կրթված, շատ լավ դրամադրված արցախցիների նկատմամբ մարդիկ, երբ սկսում ես այս հարցերի մասին խոսել, պարզապես պատկերացում չունեն։ Մտածում են, թե հենց այդ կենցաղային մակարդակն է ու դրանից բացի ոչինչ չկա։ Այսինքն, այստեղ իրազեկման խնդիր եւս գոյություն ունի։ Եթե խոսում ենք պայքարի մասին, կարծում եմ ընդհանուր առմամբ հանրությունը եւ առաջին հերթին քաղաքացիական հասարակությունը անելիք ունի։ Կրկին վերադառնալով նախորդ տարվա սեպտեմբերի դեպքերին, շատ այլանդակ մի հրապարակում կար իշխանական լրատվամիջոցի կողմից, CVKM-ի կողմից, երբ հենց այդպիսի վերնագրով նյութ էին հրապարակել ցույցերի ժամանակ, վերնագիրը կարծեմ հետևյալները Ղարաբաղցի բռնարարները ինչ-որ գործողություններ են իրականացնում Երևանում, եւ բավականին լուրջ հանրային արձագանք եղավ այդ հրապարակմանը, ջնջեցին այդ նյութը, ներողություն խնդրեցին, իհարկե ավելի շատ մարդ նյութն է տեսել, քան ներողությունը, բայց ընդհանուր առմամբ արդյունք տվեց։ Այսինքն,
Առնվազն քաղաքացիական հասարակության ակտիվ մարդկանց շրջանակներում պետք է ինչ-որ կոնսենսուս ձևավորել, որ կան կարմիր գծեր, որ դրա խախտելու դեպքում պետք է ինչ-որ միասնական արձագանք լինի, և դա կարող է արդյունք տալ առնվազն մամուլի պարագայում։ Իշխանությունների պարագայում համաձայն եմ, որ այնուամենայնիվ հստակ քաղաքական շահգործություն ունի, և շատ դեպքերում նրանք գիտակցված կերպով օգտագործում են այս նարատիվները իրենց խնդիրների հասնելու համար։ Բայց տեսեք, օրինակ, Սիվիկը չդադարեցրեց իր հետ գործունեությունը, այսինքն կարող է այդ նյութը ջնջեց, բայց նույն էլի շարժման ժամանակահատվածում, եթե ուղղակի մոնիտորինգ ենթարկեիք Սիվիկի նյութերը, ապա կտեսնեիք, որ հստակ մոտիվացիա կա թիրախավորելու արցախցիներին։ Չգիտեմ, իրենք դուրս էին գալիս փողոցային հարցախույզի և միայն արցախցիներ։ Այո, իրենց պատահում են միայն արցախցիներ, 1-2 հայաստանաբնակ մեր հայրենակիցներից էին պատահում, որոնք դեմ էին խոսում շարժմանը, և շարժման կոմ խոսողները բացառապես արցախցիներ են, ու չգիտեմ որտեղից գտնում էին արցախցիներ, որոնք բացառապես խոսում են ռուսական ակցենտով։ Սա կարող է, օրինակ, երրորդ մարդու համար, ով որ շատ խորը չի, այսինքն ոչ թե ուսումնասիրության, հետազոտության տեսանկյունից է հարցին մոտենում, այս մանրուկները ոչինչ չասեն, բայց երբ որ դու փորձում ես հասկանալ ավելի մանրամասն, հա, ատելության աղբյուրները որտեղից են գալիս, կամ ով է դա ուղղորդում, կամ ով է դա գեներացնում, սկսում ես նման մանրուկներին ևս ուշադրություն դարձնել, և տեսնում ես, որ այո, դա հատուկ է արվում, կամ նույն հանրային հեռուստատեսությունը, որ ներկայացնում էր, որ ներկայացնելով արցախցիների կողմից գումար վերցնելու դրվագը, ու ներկայացնում էր դա ռուբլու տեսքով, այսինքն վիզուալիզացիան անում էր ռուբլով, պատահականություն է, չեմ կարծում, և տեսնում եմ, որ ինչու ռուբլին ընտրվեց և ոչ թե դոլար, օրինակ, կամ չգիտեմ, եվրոն, որովհետև կա ցույց տալու, կապելու այդ ձևավորված արցախցիների մասին ձևավորված, նաև մեր հանրության շրջանում տարածված մոտեցումները, որ պրոռուսական են, այս մեկ հակահայաստանյան են, անշնորհակալ են, չգիտեմ, այս բոլորը կապել նյութերի մեջ և ամբողջացնել ավելի լավ էֆեկտ ստանալու համար։ Ինչի համար անդրադարձա սրան, որ ցավոք սրտի անգամ ամեն անգամ հանրային պարսավանքի ենթարկելուց հետո հնարավոր է ջնջեն, բայց չի կորելու, չեն վերադաստիրակվելու այդ թե լրատվամիջոցները, թե անհատները, ովքեր որ այդպիսի վարքագիծ են դրսևորում։ Եվ բայց այո, պայքարը պետք է, և միանշանակ, որ քաղաքասարակությունը այս գործում շատ անելիքին, նախ քննարկումների տեսանկյունից, անընդհատ քննարկումներ անել այս թեմայի վերաբերյալ, որովհետև գիտեք, երբեմն լինում են մարդիկ, հենց նաև նույն շատ կիրթ արցախցիների նկատմամբ լավ տրամադրված անձինք, ովքեր որևէ ենթատեքստ չունեցող, հա, իրենց մտքերում, ովքեր որ շատ օբյեկտիվ հարցեր են բարձրացնում իրավիճակի հետ կապված, ինչ կատարվեց Արցախում, եւ այդ մարդիկ տեղեկատվության խնդիր ունեն, եւ այդ քննարկումները նաեւ հնարավորություն կտան այդ բացը լրացնել, որ դա այդ բացն էլ պատճառ չդառնա ինչ որ լարվածության խոսքի տարածման համար։ Քննարկումներ, ինչ որ նաև տեղեկատվական արշավներ այս մասով, և կոլեկտիվ իմունիտետային վերաբերմունք այ ձեր նշած դեպքերի նկատմամբ, երբ որ հանդես է գալիս, երբ որ տեսնում ենք նման իրավիճակ, կոլեկտիվ պատասխան լինի դրան, որ գեներացնողը ինքը վատը զգա, որ նման գործնեության մեջ է ներգրավել։ Այո, նշեմ նաև, որ մեր կենտրոնը մոտ ապագայում զբաղվելու է այս խնդիրներով, հետազոտություն են գրելու և հիմնական քարոշչական նարատիվները, որոնց մասին նաև այսօր խոսեցինք, առանձնացնելու ենք ու փորձելու ենք նաև ինչ-որ մեդիա արշավ սկսել այս թեմայով։ Հիմա անցնելով հաջորդ հարցին, մենք անթադ խոսում ենք արցախցիների ինտեգրման անհրաժեշտության մասին Հայաստանում, բայց վիճակագրական վերջին թվերը ցույց են տալիս, որ մոտ 4000 մարդ է ընդունել Հայաստանի քաղաքացիությունը։ Ես կցանկանայի Հայաստանի կառավարության որոշումը քննարկել նախորդ տարվա, եթե չեմ սխալվում, սեպտեմբերին կամ օկտեմբերի 26-ից, հոկտեմբերի, որով մեծ հաշվով մի որոշմամբ 100,000-ից ավել մարդ զրկվեցին քաղաքացիություն, այսինքն դե ֆակտո այդ մարդիկ մենք ունեինք բոլոր այն իրավունքները, գրեթե բոլոր այն իրավունքները, որոնք ունեին նաև Հայաստանի այլ բնակիչները, ու տարբեր պատճառաբանություն բերվեց այն ժամանակ։ Հիմա տեսնում ենք, որ այդ
բացատրություններից ոչ մեկը իրականություն չդարձավ, այսինքն բացատրություններից մեկը այն էր, որ միջազգային ինչ-որ օգնություն են ակնկալում, երկրորդը այն էր, որ դա պաշտպանության համար էր, օրինակ ես գիտեմ, որ այդ թուղթը, ժամանակավոր պաշտպանության թուղթը, բացի Հայաստանի Հանրապետության օդանավակայանից, որևէ այլ պարագայում երբեք պետք չի գալիս։ Հիմա ինչպես կգնահատեք այդ որոշումը, իմ կարծիքով օրինակ այդ որոշումն է նաև պատճառը, ինչու մարդիկ այդքան էլ հակված չեն գնալ և օրինակ դիմել քաղաքացիության, այստեղ սկզբունքի հարց էլ կա, այսինքն դիմել մի պետության քաղաքացիության, որը քեզ զրկել է քաղաքացիությունից, ու նաև կարծում եմ էլի տեղեկատվական քաղաքականության մեջ էլ բացեր կան, որտեղ շատ մարդիկ նաև մտահոգված են, որ այդ քայլին գնալով կարող են ինչ-որ իրավունքներ կորցնել։ Շատ կարևոր հարց է երևի արցախցիների վերաբերող ամենա այդ խառը, ինչ-որ տարբեր մոտեցումներ և տարբեր դիրքորոշումներ ունեցող հարցն է, բայց եթե թույլ տաք մինչև այդ հարցին անդրադառնալ, նախորդ հարցի վերաբերյալ մի հատ լրացում էլ անեմ, նախորդ թեմայի վերաբերյալ, որ շատ կարևոր է էլի, որ այդ ատելության խոսքի դեմ պայքարում մենք նաև այս պահին ցավոք չունենք իրավական պաշտպանության հնարավորությունը, ու ֆորմալ կա, բայց մի քանի փորձի վրա կարող եմ ասել, որ երբ դիմում է ուղարկվել, հաղորդում է տրվել կոնկրետ գործի վերաբերյալ, չի ընթացքավորվել, և մենք եկել ենք նաև իրավապաշտպանների հետ մեր քննարկումներում այն համոզման, որ անիմաստ է այլևս, մենք մի քանի, ես անձամբ փաստերի հավաքագրման նախաձեռնությունն էի սկսել, մարդիկ ուղարկում էին սքրինշոթերը, ուղարկում էին լինքերը, ուսումնասիրում ենք և մի քանի դեպքով հենց հաղորդում ենք ներկայացրել քնչական կոմիտե, բայց չի ընթացքավորվել, և հասկացել ենք, որ այս պահին միակ ճանապարհը հենց հետազոտություն և զեկույցներ պատրաստել, բոլոր շահագրգիռ կողմերի ներկայացնել իրավիճակը, հետագայում նաև արձանագրել, թեկուզ մերժում ստանալով արձանագրել, որ գուցե մի օր նաև հնարավորությունը լինի իրավական պաշտպանության կամ իրավական պատասխանատվության գործի կակազմը կիրառել։ Հիմա եթե գանք քաղաքացիության հարցին, ուրեմն 2023 թվականի օկտեմբերի 26-ի որոշմամբ է, որ արցախցիները միանգամից զրկվել են, այսպես ասած, Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից և ճանաչվել են Հայաստանի Հանրապետությունում ժամանակավոր պաշտպանության տակ գտնվող անձինք, ինչի համար եմ ասում զրկվել են, որովհետև այն անձնագիրը, որ մենք ունեինք և շարունակում ենք այս օրը կրել, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրից չտարբերվող անձնագիր է, հիմա պետությունը, կառավարությունն ասում էր, որ դա ճամփորդական փաստաթուղթ է, դա բնավ ճամփորդական փաստաթուղթ չէ, ճամփորդական փաստաթղթի կազմի կառուցվածքի մասին կա Հայաստանի Հանրապետության կառավարության որոշում, որտեղ հստակագրված է, որ դրա վրա պետք է գրված լինի ճամփորդական փաստաթուղթ, հղում արված լինի ուրեմն փաստականի կարգավիճակի մասին կոնվենցիային եւ այլ։ Բացի դրանից նույնականացման քարտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը հստակ ասում է, որ նույնականացման քարտը տրամադրվում է բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, իսկ արցախցինից առնվազն իմ տեղեկություններով 50,000 մարդ կրում է, ունի Հայաստանի Հանրապետության նույնականացման քարտ, և այսինքն որևէ կասկածկա, և նաև հաշվի առնենք, որ 21 թվականին համապետական ընտրություններին Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության դատարանների որոշմամբ մասնակցել են բազմաթիվ արցախցիներ, այսինքն դատարանն արձանագրել է, որ անցինք քաղաքացիներ են և զրկված են իրենց ընտրական իրավունքից, և պետությունը չգիտես ինչու նրան զրկել է ընտրական իրավունքից, և դատարանով վերականգնել ու գնացել են մասնակցել ընտրություններին։ Ոչ մի առավելություն չի տվել այդ փաստաթուղթը, ոչինչ չի տվել, և ճիշտ է այն պնդումը և այն փաստը, որ դա օգտագործում է միայն օդանավակայանում կամ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գալիս, ընդ որում միայն Հայաստանի օդանավակայանում, այո, ու միայն Հայաստանի օդանավակայանն է դա պահանջում, որևէ այլ երկիր երբևէ այդ փաստաթուղթը քեզնից չի պահանջելու, դա միայն Հայաստանը պահանջում է դուրս գալիս և ներս մտնելիս։
հարցը այստեղ մի ուրիշ տեղ է, որ նաև այո, կա այդ էմոցիոնալ պահը, որ արցախցիները չեն ուզում այդ անձնագիրը հանձնել, որովհետև համարում են, որ դա իրենց Արցախի հետ կապը պահպանող վերջին, այսպես ասած, փաստաթուղթն է, եւ երբ օրինակ խորհուրդ եմ տալիս, որ գոնե եթե դիմում են եւ քաղաքացիություն են ստանում, ապա խնդրել, որ այդ անձնագրերը մարեն տան, կան մարդիկ, որ դա անմիջապես պայմանավորում են վերադարձի իրավունքի հետ, թեև օրինակ մենք հնարկումներ ունեցել ենք միջազգային իրավունքի մասնագետների հետ եւ նրանք պնդել են, որ միջազգային իրավունքի տեսանկյունից վերադարձի իրավունքը երբեք չի կարող կորչել, այսինքն դա դու չես կարող կորցնել, միշտ ունես այդ իրավունքը, բայց միջազգային հանրության համար կորցնում է հրատապությունը վերադարձի ապահովման հարցում, երբ որ անձն արդեն ինտեգրված է այլ պետությունում եւ ունի արդեն իսկ իր իրավունքների պաշտպանության տվյալ պետությունում ամենաբարձր մակարդակը, ցանկացած պետությունում իրավունքների պաշտպանության ամենաբարձր մակարդակը քաղաքացիությունն է եւ չի կարող ժամանակավոր պաշտպանության կարգավիճակը ավելի բարձր պաշտպանություն ապահովել, քան տվյալ պետության քաղաքացիությունն է։ Եվ սա է, այսինքն արցախցիների մոտ էլ կա տարանջատում, մի մասը այո ուզում է լինել փախստական, նաև նրանք, ովքեր որ արտագաղթելու մոտիվացիա ունեին եւ կարծում էին, որ դա կոգնի այդ հարցում, այսպիսի դիրքորոշումներ էլ կա մարդիկ, ովքեր որ պնդում են, որ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք եւ ինչի համար պետք է նորից դիմենք, մանավանդ որ անունը դրած բարձեցված ընթացակարգ է, բայց ընդհանրապես բարձեցված ընթացակարգի մասին չէ խոսքը, 2-3 ամիս է տևում եւ բազմաթիվ փաստաթղթեր են պահանջում մարդիկ, ովքեր այս պահին կրում են 070 անձնագիրը, դիմում են Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար, նրանցից պահանջում են ծննդական, այսինքն երբ որ մեկ անգամ ինքը այդ պրոցեսով անցել է եւ ներկայացրել է բոլոր փաստաթղթերը, ստացել է այդ անձնագիրը, այսօր նորից պահանջում են ծնդական, պահանջում են ծնողների ուրեմն ԶԱԿՍ-ի փաստաթուղթ եւ բազմաթիվ են դեպքերը, որ օրինակ ծննդականը չկա, հատկապես Մարտակերտի, Մարտունու, Շուշիի, Ասկերանի որոշակի բնակավայրերի բնակության դեպքում, որոնք 5 րոպեում են թողել ու լքել իրենց տները սեպտեմբերի 19-20-ի ընթացքում եւ հետո արդեն վերադառնալ եւ փաստաթղթեր վերցնելու հնարավորություն չեն ունեցել, այս մարդկանց ուղակի ուղղորդում են, ասում են գնացեք դատարանով, ամեն ինչին վերջը դատարանն է, այսինքն ամեն հարցով վերջում ուղարկում են դատարան, իսկ դա աբսուրդ է, դա պաշտպանություն չէ։ Պատկերացրեք, ընդունեին ուղակի, որ անձը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է հանդիսանում, ունի, այո, տեղահանման հանգամանքով պայմանավորված ունի խոցելիություն եւ դրա համար մեկնարկում ենք ինչ-ինչ սոցիալական ծրագրերը եւ ոչ այդ ինտեգրման, հա, քաղաքացիություն, նորից քաղաքացիություն ստանալու հարցը կառաջանար, ոչ էլ արցախցիների մոտ դրան դիմադրելու կամ ընդդիմանալու այդ ձգտումը կամ մղումը կլիներ։ Այո, մեծ հաշվով, ինչպես 2020 թվականի պատերազմից հետո հադրութեցիների, շուշեցիների, ընդ որում մտածինք 3 տարի ինտեգրվել են Հայաստանում, ինտեգրվել, հա, չեմ ասում ամբողջությամբ, ունեն միջև այսօր էլ ունեն բնակարանային խնդիր, ունեն աշխատանքի խնդիր եւ նրանց նկատմամբ էլ իմիջալոց վերաբերմունքը ճիշտ չէ, պետք չէ օրինակ խտրականություն կիրառել նրանց եւ 23 թվականի տեղահանվածներին, այո, կարող է ինտեգրման տեսանկյունից մի քայլով առաջ են 23 թվականի տեղահանվածներից, բայց էլի մենք չենք կարողանում թիրախային քաղաքականություն վարել եւ նույն սոցիալական աջակցությունները թիրախային հասցնել, կան բազմաթիվ մարդիկ այդ ժամանակավա այդ ալիքի տեղահանվածներից, որոնք շարունակում են նույն խնդիրներին բախվել, ինչ որ 23 թվականի տեղահանվածներն են բախվել։ Այո, իմ գնահատականը եւս ընդհանուր առմամբ այն է, որ այդ բոլոր որոշումները արհեստական ինչ-որ բարդություններ են ստեղծել եւ այդ բարդություններին առերեսում են բոլոր մարդիկ, ովքեր ունեն արցախյան կոդով անձնագիր, քանի որ մեր ժամանակը հավարտում է, ցանկանայի շնորհակալություն հայտնել հետաքրքիր զրույցի համար, կարծում եմ ելի հարցնել կլինեն քննարկել այս կարևոր հարցերը։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, միշտ պատրաստ եմ եւ կարծում եմ, որ նաեւ այս հանրային հրապարակային այս ամեն ինչի մասին խոսելը իր դրական ազդեցությունն է ունենում առնվազն իրազեկելու տեսանկյունից եւ քաղաքական որոշում կայացնողների դիրքորոշումների եւ արքագծի վրա որոշակի ազդեցություն ունենալու տեսանկյունից։